ես անում։ Հեռախոսս ուզում եմ դնեմ զարյադքի։ Դրա փոխարեն լավ կանես կոմունալները վճարես։ Ես չեմ պատրաստվում լվացքը մամով անեմ։ Դու իրավունք չունես բողոքելու էլեկտրաէներգիայի գներից, եթե մինչև հիմա չես տեղադրել արևային կայան։ Լիքը մարդ վաղուց արևային կայան է տեղադրել, ասեմ ավելին, հոսանք է արտադրում ու վաճառում, իսկ դու տանը նստած մտածում ես, թե ոնց ես վճարելու հաջորդ ամսվա կոմունալները։ Քանի մի ամսյակը մի բան ասեմ, էս 3 միլիոն հայերիս մեջ մնա։ Մարտի 8-ից մինչև ապրիլի 7-ը, եթե արևային կայան գնեք Վելեսից, ապա կստանաք 15% զեղչ։ Մտածում ես ինչ նվեր առնես կնոջդ մի ամսյակի կապակցությամբ, այդ հարցն էլ ա լուծված։ Ակցիայի ավարտից անմիջապես հետո Վելեսը պատրաստել է նվերներ իր բոլոր գնորդների համար, մինչև 400 հազար դրամ արժողությամբ կենցաղային տեխնիկա։ Էդ էլ կնոջդ նվերը։ Ձեռդ փող չկա, խնդիր չկա, ապառիկով է կարող ես գնել։ Մի խոսքով, էս միակ դեպքն ա, որ Եվայի ցեղը մեզ օգուտ ա տալու։ Նենց որ եկեք բաց չթողենք էս մի ամսյակը։ Իա, էս կոմունալները վճարել ես։ Ես չեմ վճարել, Արևն ա վճարել։ Արևն ո՞վ ա։ Մեր ամենավերևի հարևանը։